Այսօր էլ մեզ սպասում է ոչ պակաս հետաքրքիր, ինքը լինելու է տարբեր քաղաքի տեղերում, տարբեր մասերում քաղաքի։ Այս փողոցի վրա, որ կանգնած ենք, այստեղ տեղադրված են տաղավարներ, որտեղ ներկայացված են ոնց որ մեր Գյումրի և Հայաստանի ուրիշ տեղերից վարպետների, նկարիչների ու տարբեր ոլորտների, ձեռագործների աշխատանքներ։ They meet us well. Well, we are really happy to meet them, and I guess they are happy to see circus and music. So we have a good welcome here. Yes, we have a good time, and everyone is welcoming us and what we do. So we are really happy here. We were before in Yerevan, and then to Spitak, and now Gyumri. And then we go back to France. Եվ տարածքի առումը որպես այսպիսին ֆեստիվալ կա, հա, ներկայացված, բավականաչափ հետաքրքիր է կազմակերպված։ Իհարկե, ինչքանով որ ես հասցրեցի մոտենալ ցուցասրահներին, հա, որտեղ որ ցուցադրված են տարբեր վաճառքի ենթակա առարկաներ, լավ է որ ազգային մշակույթը այսպես ներկայացվում է եւ տուրիստները հնարավորություն ունեն գնելու եւ կարող են մասնակցել եւ ճանաչել, հա, ազգային մշակույթը։ Կարծում եմ միշտ պետք է կազմակերպի նմանատիպ ֆեստիվալներ, որոնք որ պետք է ունենան այսպես ազգային ճանաչողություն եւ կարեւոր ազգային գաղափարախոսության տարածման են միտված ամեն ինչը։ Այս փառատոնի շրջանակում մենք նախատեսել ենք 4 ուղությունների վարպետների ոնց որ պրեդստավլենիա։ Դա ոնց կարող եք դուք տեսնեք, զոդողն է, դա պատշարն է, դա գորգագործն է եւ հրուշակագործը։ Դուք կարող եք մոտենալ, փորձեք իրանց վարպետությունը, իրանց գործը եւ օգտվեք, հյուրասիրվեք հրուշակագործի պատրաստած քաղցրավենիքներով։ Меня зовут Татьяна, и я являюсь половиной маленькой семейной ювелирной компании Copperight. Мы занимаемся тем, что берем настоящие природные материалы, листья, цветы, плоды, ягоды, покрываем их медью и получаем украшения. Самое уникальное, потому что в природе нету никаких двух одинаковых листьев или цветков, поэтому никогда не повторяются и являются действительно оригинальным подарком. Հույսնեմ, որ շատ լավ անցնում ենք, կարող ենք տեսնել ընդամենը մի փոքրիկ մասը, չենք կարող մասնակցել բոլոր միջոցառումներին, բնականաբար, բայց այն ինչ որ տեսանք շատ հետաքրքիր էր, այստեղ հենց մեր առջև շատ հետաքրքիր ներկայացում տվեցին հեծանվորդները, կարծում եմ համերգը և այլ միջոցառումները ոչ պակաս հետաքրքիր կլինեն ու ընդհանրապես շատ հետաքրքիր նախաձեռնություն է։ Իսկապես ճիշտ է ցույց տալ, որ Հայաստանում բացի Երևանից ուրիշ քաղաքներ գոյություն ունեն, մասնավորապես Գյումրին։ Չնայած ինքս Երևանից եմ։ Ես արդեն աշխատանքի ընթացքում մի հատ մասնակցել եմ, ոչ չէ, հենց գործերը վերջացրել եմ, գնացել մի հատ հյուսիսային տարածքն եմ նայել, հետո գնացի հրապարակ, մեր Ֆրանսիա հայ կակրած երաժիշտներն է կանցնեն։ Այդ երաժիշտների կապակցությամբ սիրուն մեխանիզմ երաժշտություն, լսեցի, թողի եկա նորից գործից վրա։ Ես ամենից նայեր բացես վարսավություն, թե իմ հոգիս երաժիշտ է, ես երաժիշտ եմ։ Դամարը արագի մեջ վազելանց կերտայի միամ երաժշտություն լսեի նորից հետ կային։ Հատկան բան, շատ ուրախ եմ, շատ հաճելի։ Եկել ենք երեխաների հետ, բերել ենք էքսկուրսիայի երեխաներին դպրոցական։ Շատ գեղեցիկ տեղը, հետաքրքիր։
прекрасная, очень дружелюбно, прекрасный, интересный город отличается. Мы приехали из Еревана, очень крутая архитектура, вот эти одноэтажные здания, аутентичные, очень интересно. Хотим вот успеть еще в музей сходить и на концерт, конечно же. Очень замечательный, прям... Ощущение, как будто бы мы не в Армении, не в таком маленьком городе Гюмри. Прямо видно то, что в таком маленьком городе можно прямо так повеселиться, то, что как будто бы это вообще полностью за границей. Ազիկներ ունեմ, ցանկալի է, որպիսի նման բաներ ավելի հաջախակի լինեն, ու կցանկանայի յոգից մեր Գյումրին ես կարգի ես տիպի վերակարնվեր։ Ամենի շատ լավ էր կազմակերպված, ընդհանրապես գաղափարը այսպիսի միջոցառման շատ լավն է, Հայաստան, Գյումրի հատկապես, որտեղ ես միջոցառման հենց Գյումրիում էր, հայերին ու ոչ միայն հայերին, հենց միջոցառման մեսեջը հենց այդ էր, տարբեր ազգի ներկայացուցիչներ Հայաստան ներգրավելու, բերելու, շատ լավն էր ու ողջունելի է, ինչքան այսպիսի շատ միջոցառումներ լինեն, այնքան ավելի լավ։